Ես այդքան բանտ եմ նստել, այդքան ավազակների մեջ, իմ խոսքն ա իշխել նրանց, իրա խոսքը, որի մեջ բնակվել ա, ինձ էլ ա կառավարել, այդտեղ էլ ա կառավարել։ 4 հատ բանտ եմ նստել, միշտ ինձ հարցնում են, վերջին խոսքը քո, դու ասա ոնց անենք։ Դա ես չէի, նրա խոսքը կառավարում էր ինձ և կառավարում էր կալանավորներին։ Կենդանի օրինակ ասեմ, կենդանի օրինակ ասեմ։ Երկու հայ կալանավայրում, այսինքն, որոշել են տապարով մեկին սպանել։ Ես իմ սենյակից դուրս չեկա։ Մեկին ասի գնա, ասա տապարը եկավ, ասում եմ տապարը հանել այստեղ։ Սուս թուս ասի գնացեք։ Չեչեները անխոհեմ ժողովուրդ, հայերեն կրել էին։ Ես գնացի, չեչեները փախած։ Բայց ես ոչ կռում եմ, ոչ խփում եմ, ոչ հայ։ Մի հատ չեչեն սենց արեց։ Աղսակալ, աղսակալ պատվավոր մարդ։ Աղսակալ ջան, մենք սա խելոք ունենք, ոչ բան չի։ Մի հատ հայ կար, սենց պարոն նստել, նստել, քրվում ա գնաց հայ։ Արա խելոք ունենք, չէ։ Հələ նայ, չեչեները կուտեն քեզ, արա, քեզ։ Մի հատ կպցրի վզին, մի թեքստակ իրեն։ Ասի գնացինք խաղաղան։ Ամբողջ այդ հազարավոր ժողովուրդը ենթարկում էր։